Հայերը շարունակում են արտագաղթել Ռուսաստանի Դաշնություն, Ուկրաինա, Թուրքիա։ Այս տվյալներն այսօր ներկայացրեց սոցիոլոգ Ահարոն Ադիբեկյանը։ Նրա կարծիքով Ռուսաստանի Դաշնության վերջերս ընդունած մուտքի վիզայի մասին օրենքը ի վնաս Հայաստանի չէ։ Այս օրենքը, որը սահմանափակում է 90 օրով հայերին 150 սարքեր, որ գոնե այդ արտագաղթը չլինի մնայուն, այսինքն նա կգնա աշխատի, հետ կգա, ընտանիքը կմնա Հայաստանում։ Դա շատ կարևոր է, ու չգիտես ինչ, մեր կառավարությունը ողջունելու նման որոշումը միանգամից ոտքի կանգնեց, այդ ոնց կլինի, ինչի, որտեղ այդ 3 միլիարդով մենք պահում ենք մեր միջին փոքր բիզնեսը։